Evramiutyun zhamanogh pakhstakanneri tivը kırchatelu hamar Evropan Turkiayi oknutyan karikn uni. Haytararvel e Brusselum kayatsats Evropakan miutyan antam petutyunneri ghekavarneri gagatnazhogovi entatskum. Evropakan hanznazhogovi nakhagah Jean-Claude Juncker-i khoskov nerkayum Evramiutyuna Turkiayi het banaktsutyunner e varum gortsogutyunneri entanur tsragir mshakelu napatakov. Ծրագիրն ունի երկու նպատակ։ Առաջինը մենք պետք է համոզված լինենք, որ Թուրքիայում գտնվող փախստականները հենց Թուրքիայում էլ կմնան, իսկ երկրորդը պետք է արգելակեն գաղթականների Թուրքիայի տարածքով Եվրամիություն ժամանելը։ Փոխարենը Եվրամիությունը համաձայնել է Թուրքիային հատկացնել 3.5 միլիարդ դոլար փախստականների ճամբարների բարելավման համար։ Դրանից բացի Անկարայի հետ հարաբերություններում Եվրոպան որոշ զիջումների կգնա։ Tur գործընկերների հետ մենք համաձայն ենք արագացնել վիզաների ազատականացման գործընթացը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը գնահատելով ձեռքբերված պայմանավորվածությունները նշել է, որ արդար կլիներ, որ Եվրամիությունը օգներ Թուրքիային հոգտանել փախստականների համար։ Մի կողմից Թուրքիան պատրաստվում է ժամանող փախստականներին սեփական երկրում պահել, իսկ մյուս կողմից մենք պատրաստվում ենք Թուրքիայի հետ կիսել այդ բեռը։ Հատկանշական է, որ բանակցությունների արդյունքներից գոհ չէ հենց Թուրքիան, որի նախագահ Էրդողանը հայտարարում է, որ փախստականների ճգնաժամի պայմաններում Եվրոպայի անվտանգությունը չի կարող ապահովել առանց Թուրքիայի։ Ուրեմն, եթե այն հնարավոր չէ ապահովել առանց Թուրքիա, ինչու Թուրքիային Եվրամիություն չեք ընդունում։ Եվրոպան սակայն դեռևս պատրաստ չէ Թուրքիայի հետ նման լուրջ գործարքների գնալ։ Ավելին, Թուրքիայի հետ պայմանավորվածությունների ձեռքբերման հետ կապված իր զգուշավոր մտահոգությունն է հայտնել Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։